Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես դոկտոր Ֆիրդա Ջորդանն եմ, ոսկածուծի դոնորների հիմնադրամի նախագահ։ Մենք շատ ուրախ ենք, որ այս տարի 2016 թվականին որոշեցինք, որ մեր TV հաղորդումները ունենանք Շանթ հերոսակայանից, և հույս ունենք, որ մեր բոլոր դոնորները և մեր հայրենակիցները կարող են բոլոր Միացյալ Նահանգներում և նաև աշխարի բոլոր տեղերում կարողանան հետևել մեր գործունեությանը։ Ես մի փոքր ծանոթացում տամ, նրանք, որ մեր կազմակերպության չեն ճանաչում և նաև ինձ չեն ճանաչում, ես իմ մասնագիտությամբ biochemist եմ և ունեմ PhD biochemistry մեջ և ներկայում պատասխանատուն եմ Foundation Lab-ի ընդեղի Molecular Typing Department-ի ընդեղի պատասխանատուն եմ, և տարիներ է, որ մասնագիտությունս ոսկածուծի դոնորների հիմնադրամի ստեղծումն է և հատկապես իրատարալուծարանի laboratory հաստատումը։ Մենք մեկ շատ լավ կազմ ունենք, որ աշխատում է Հայաստանում, և նաև առավել շատ ավելի մասնագետներ ունենք, որ աշխատում են Միացյալ Նահանգներում, և այսօր շատ ուրախ ենք, որ մեզ հետ է մեր բորդի անդամներից Տիգին դոկտոր Վերժին Մադլենյանը, որ ինքը Սիսան համալսարանի դասախոսներից է և իր մասնագիտությամբ microbiologist։ Ինքը նաև պատասխանատուն է ոսկածուծի դոնորների ավելի դաստիարակչական outreach ծրագրին, որ մենք ունենք մեր հասարակության համար։ Ուրեմն, այս հաղորդաշարը սկսելուց մենք որոշեցինք, որ անմիջապես երկու անգամ մենք տրամադրենք մեր գործունեության մասին, որպեսզի մեր ժողովուրդը տեղեկանան ընդհանուր առմամբ ինչ է մեր աշխատանքը, և մենք ինչպես ենք մեր աշխատանքը տանում և ինչ է մեր աշխատանքի նպատակը։ Մենք մեր հաղորդաշարերը պետք է լինի շատ դաստիարակչական, պիտի ունենանք շատ մասնագետներ, հյուրեր, որոնք պիտի գան պարզաբանեն տարբեր քաղցկեղներ, ներառյալ լուքիմիան և նաև տարբեր լուքիմիայի տեսակներ, լիմֆոմաներ և այլն, և վստահ եմ, որ դուք շատ պետք է օգտվեք այս տեղեկություններից, և եթե որևէ անգամ որևէ հարց ունեք, կարող եք մեզի հեռաձայնեք, և մենք կփորձենք ներառենք ձեր հարցերը մեր ծրագրերի ընթացքում։ Ես պետք է շատ հակիրճ մեր կազմակերպության նպատակը ձեզի բացադրեմ։ 17 տարի առաջ մենք հիմքը դրեցինք ոսկածուծի դոնորների հիմնադրամի աշխատանքներին, Armenian Bone Marrow Donor Registry։ Ինչու այս աշխատանքը սկսեցինք։ Աշխատանքը սկսեցինք նրա համար, որովհետև երբ որ հայ հիվանդներ, որոնք տարապում են արյան քաղցկեղից, լուքիմիայից և արյան այլ հիվանդություններից, և իրենց ապրելու վերջի միջոցը ոսկածուծի փոխպատվաստում ունենալն է համապատասխան մեկ հատ ազնվորություններից, որ այս պարագային կոչվում է դոնոր։ Մենք երբեք չէինք կարողանում համապատասխան այդ անձը գտնեինք աշխարի բոլոր ռեջիստրներից, որ հիմա 8 միլիոն ավելի դոնորներ ունեն, և միշտ մեր հայ հիվանդները, որոնք իրենց ամիջական ընտանեկան անդամներից չէին կարողանում գտնեին այդ համապատասխան դոնորը, իրենց կյանքը ձեռքից տալիս են, որպես որևէտև միջազգային դոնորների հավաքած շարքը նաև չէի կարողանում իրենց օգնել։ Ուրեմն, այս վիճակին վերջ տալու համար մենք որոշեցինք 1999 թվականին, որ հիմքը դնենք Հայաստանի, որ միջազգային մեկ հատ հայկական ոսկածուծի դոնորների ռեջիստր, որի աշխատանքի հիմքը անշուշտ գտնվում է Հայաստանում, մեր մայր հայրենիքում, բայց աշխարում, ուր որ մենք կարողացել ենք, ունենք հաստատություններ, և հատկապես Լոս Անջելեսում և Միացյալ Նահանգների նաև արևելյան և արևմտյան ափերի մեջ ունենք հաստատություններ, որոնք աշխատում են ամեն օր օգնելու այդ աշխատանքը, որ տարվում է Հայաստանում։ Ուրեմն, մեր աշխատանքները տարբեր ծավալներ ունեն։ Առաջի հերթին, ինչպես որ այսօր ես ձեր հետ կիսվում եմ, մենք պետք է խոսենք, որ ինչ է ընդհանուր
ոսկածուցի փոխպատվաստում ստանալն, ինչու մենք պետք է դոնորներ հավաքենք եւ ինչ է այդ բոլոր դժվարությունները, որ կախում ունի այդ աշխատանքի հետ։ Պետք է ցեզ հետ նաեւ խոսենք, որ ինչպես են կարողանում այս աշխատանքներն իրականացնել, որտեղ հսկայական մեկ հատ միջազգային աշխատանք է, որ մեր կազմակերպությունը հանձն է առել եւ այս 17 տարի կարողանում է իրականացնել, այդ ինչ միջոցներով է, որ մենք կարողանում ենք անենք, ովքեր են մեզի թիկունք հանդիսանում եւ վերջապես ինչ աշխատանքներ են կարողացել այս 17 տարվա ընթացքում իրականացնել եւ ուր են հասել այսօր 2016 թվական հունիս ամսվա մեջ։ Այս ամենի բացատրությունը մենք շատ գեղեցիկ օրեն ձեզ հետ պետք է գիսվենք եւ շատ ուրախ եմ, որ ինչպես ասեցի, իմ շատ մտերիմ գործընկերս դոկտոր Վերջին Մադենյանը, որ այսօր կդնվում է մեր տաղավարի մեջ, պետք է շատ գեղեցիկ սլայդներով, PowerPoint-ով մենք սկսենք այս աշխատանքը ձեզի բացատրել։ Ուրեմն բարի եկաք, պիտի ասեմ Վերջին, որտեղ շատ ավելի հեշտ է։ Բարժված ենք իրականացնելու։ Բարի եկաք եւ շատ շնորհակալ եմ, որ նորից գալիս եք մեր հետ կանգնում եք, որ մենք կարողանանք մեր այս տելևիզիոնից դասյարակական աշխատանքները շարունակենք, եւ ես իմանում եմ, որ դուք շատ գեղեցկորեն պատրաստել եք մեկ հատ հոդվածներ, որ կարող ենք մենք միասին մեր ժողովրդի հետ գիսպենք։ Խնդրում եմ սկսեք։ Ուրեմն Փարեֆիրա, Փարեֆ ժողովուրդ բոլորին, որ մեզի գունդրեք այսօր, նախ ասեմ, որ մեր գազմագերբությունը հիմնված է 4 զորավոր սյուներու վրա, այսպես է սկսին, թյուրուն է բացատրել, 4 զորավոր սյուներու վրա հիմնված է, եւ այս սյուները նույնքան զորավոր պետք է մնան եւ նույն չափով պետք է մեծնան եւ առաջանան, որբեսի մեր գազմագերբությունը չգաղա։ Ուրեմն ի՞նչ են այս սյուները։ Սյուները թիվ 1 ժողովրդի մեր բացադրությունն է, outreach work-ս է։ Պետք է ժողովուրդը հասկանա, թե ինչ է մեր կորձը, transplantation-ը ինչ է եւ մեր թերը ինչ է աստ նյութին մեջ։ Ուրեմն առաջին սյունը ադ է, երկրորդ սյունը բանն է, մեր դոնորներն են։ Ուրեմն եթե հասկանան, որ ինչ է մեր կորձը, դոնորները գուքան եւ գարցանակրվին եւ ադ է, որ մեր գազմագերբությունը կմեծնի։ Երրորդը, ինչպես միշտ նյութականն է, առանց նյութականի փամը չենք կրնարնել, ու երրորդ սյունը նյութականն է, իսկ չորրորդ սյունը կամ աս 3 սյուները իրար գաբող կոդի մասեմ, չեմ գիտեր ինչպես ներգրավեցնեմ, թե սյուն թե կոդի, մեր աշխատող ժողովուրդն է, մեր դոնորներն են, որ մեր ներողություն, սյուները, մեր վոլոնտերն են, որ մեզի օգտվին։ Ուրեմն աս ամեն մեկ սյունի մասին ուզեմ առանցին խոսիլ, ուրեմն սկսենք առաջին անգամ մեր տասերակչական սյունով ասենք, alright, ուրեմն մեր սյուն, մեր տասերակչության շատ զորավիկ կգանքնին եկեղեցիները, ներ եկեղեցիները մեր գրնակն են, ըլա դասիզը եւ ըլա նաեւ պրելսին, ոչ թե միակ եկեղեցիներ են մեր սրբազանները, մեր կորձունեության մասին կխոսին, այլ նաեւ մեզի առիթ կուտան, որ մենք անցամբ ելնենք եւ ժողովրդին բացադրենք, որտեղ շատ բացառիկ օգնություն է, որ մեզի կտրամադրվի, եւ մենք անչափ շնորհակալ ենք մեր եկեղեցիներից։ Հավելյալ, եկեղեցիները ոչ թե միակ աստվանը կգոգնեն մեզի, աստծո կգոգնեն մեզի, նաեւ իրենց հարագից մասնիկները, հարագից մարմինները գդրամատրեն, որպեսզի երթանք այդ մարմիններու մեջ եւս խոսին, օրինակի համար Ladies Auxiliary-ին մեջ խոսած ենք, դիգնաց հանձնախումբի մեջ, ինչ եւ Diocese-ի ընդհանուր հավաքմի ընդհանուր ժողովին ներկա եղած ենք, ինչպես նաեւ Garkman Mr and Mrs Club եւ այլն։ So եկեղեցիներու գապված հարագից մասնիկներուն միշտ ներկա եղած ենք եւ ժողովրդի դարբեր խավերուն մեծ կամ փոքր խումբերով մենք կներգրավեցնենք մեր կորձը։ Ուրեմն աս նույն սյունին մեջ, outreach-ի մեջ նաև մեզի գրնակ կանգնած են մեր թբրոցները, հայկական թբրոցները, գերտանք եւ գոհոսինք մեր թբրոցներուն մեջ, մեր university աշակերտները, համալսարանական ուսանողներու գազմագերությունները, որտեղ այսօր շատ կարևոր այն սերունդն են, որ թերևս հիմա ես 18 տարեկանը չի լրացել, բայց պետք է տեղեկանան եւ երբ որ 18 տարեկան լրանան, գան մասնակցեն։ Թբրոցականները, այսինքն իսկ university-ի արդեն իսկ հասած են, որտեղ մենք 18-ից
միջև 50 տարեկան է, որ արձանագրում ենք որպես դոնոր։ Այո։ Այո։ Ուրեմն կան մեր երիտասարդ university ուսանողները, ինչպես սահիկները ցույց կտան։ Կան նաև նույն սյուններ, ագավի նույն առաջին outreach-ի education-ի սյունին մասին է, որ խոսիմ, շատ մեր հայկական գազմագերբություններ, օրինակ Boston-ի Armenian Cultural Alliance գազմագերբությունը կա, որ մեզի դարիները ի վեր ամեն դարի հրավիրե, երբեմն շատ հաջող կգնանք երթալ, երբեմն չենք կգնար հերավության պատճառով, բայց շատ անգամներ ներկա եղած ենք։ Հոմի հայ օգնության միության գարկ մչապտրները մեզի հրավիրած են, վերջին անգամ Մարո չապտրներ։ North Valley-ի մեջ AYF-ի մեկ կոմիտեն մեզի հրավիրեց, որ Town Hall meeting մգար, որպեսի մենք ներգալանք եւ մեր գազմագերբությունը ներգայացնենք իրենց։ Scientist-ներու, engineer-ներու գազմագերբությունը նույնպես մեզի հրավիրեց, որ 3 հոգիով բավական մեծ դասախոսություն մտանք։ Ուրեմն բոլոր գազմագերբություններ են, ոչ թե միակ շնորհակալ ենք, որ մեզի կգանչեն, մյուս գազմագերբություններուն շատ կփափակենք, որ մեզի կգանչեն եւ երթանք ներգայացնենք, որքան դարբեր խավերու, դարբեր շրջաններու մարդիկ մեր մասին լսեն, այնքան ավելի կհասկանան եւ հասկանալը բոլորիս համար լավ է, որովհետեւ աստված չնե, եթե իրենք հիվանդ ունենան, պետք է գիտնան, որ մենք քոյություն ունենք եւ քան մեզի թիմեն։ Իսկ եթե հիվանդ չունենան, բայց կարողություն ունենան մեզի օգնելու, գրնանկալ եւ մեզի օգնել, երկուքի it's a two-way street, ինչպես կսեն ամերիկացիները։ Եվ մենք պիտի կոչ անենք մեր բոլոր այն կազմակերպություններին, որ դեռ առիթը չեն տվել մեզի, որ մենք գնանք մեր աշխատանքը ներկայացնենք, այդ առիթը տրվեն եւ շատ մեծ ողջավորություն է ստեղծվում, երբ որ մենք երթում ենք, խոսում ենք եւ շատերի արտահայտությունը ինչ է, մենք չենք գիտել միջև հիմա։ Եվ դա մենք չենք ուզում այլևս լսենք։ Այո։ So, գուզենք, որ մենք չենք գիտերսողները, շատ քիչնան կան, որ բոլորովին մեջտեղեն բանը լանվերցվին, բոլորը գիտնան։ Այս բոլոր հայկական գազմագերբություններուն հետ միասին կան նաև ոչ հայկական գազմագերբություններ, օրինակ Rotary Club-ը, այս հաջորդ սահիգիս մեջն է Rotary Club-ը մեզի կանչած է, միակ մեկ Rotary Club չէ, շատ մը Rotary Club-ներ կանչած են եւ նույն խոսքերը իրենց հետ միասին ըրա ենք։ Աս փոլորեն զատ մեր ներգայացուցած խոսակցություններեն զատ մենք նաև ներգայենք շատ մը իվենտներ, օրինակ medical conference-ի ֆորգլա, ամիկա հայկական միջազգային բժշկական գազմագերությունը միշտ ներգայենք, թե scientific նյութեր ներգայացնենք եւ թե մեր սեղանը գա եւ մեր newsletter-ները եւ այլն կան, որպեսի ժողովուրդը գիտնա։ Ներգայենք նաև health fair-ը, Glendale health fair-ը, որ ամեն տարի գրկնվի, մենք միշտ ներգայենք։ Հոն, անշուշտ ապրիլ 24-ին ամեն տարի միշտ ամեն տարի Montebello ենք մենք, եւ ASCII-ը կարծեմ անցյալ դարվանագարներ, այս դարվանագարները 2-3 անցյալ շաբաթ, ագավի մեկ շաբաթ չեղավ, այո, ASCII-ի նկարներն են։ Ուրեմն աս առաջին սյունը, որ ասինք, մեր բանը, մեզի գրնակ կեցող գազմագերբությունները ժողովուրդը անցիկն են, որոնք մեզի արիթ կուտան, որովհետեւ մենք ներգայացնենք մեր նյութերը ժողովուրդին։ Երկրորդ ցյունը գուկա մեր դոնորները, ինչպես ասի։ Մեր դոնորները կհավաքենք սկսած մեր կաթողիկոսներեն, եկեղեցիներեն, մեր ամենան հայոց կաթողիկոսը մեզի դոնոր դարձած է, Գիլիգիո Կաթողիկոսը, Արամ Կաթողիկոսը մեզի դոնոր դարձած է, մեր բոլոր հայկական եւ Հայաստանի եւ Արցախի զինվորները մեզի ամեն տարի դոնոր դարձած են։ Այո։ Եվ հոստ շփախտ ապարծավալի լուրմ ունինք տալի մեր աս վերջին Ղարաբաղի Ադրբեջանի հարցակումներու արիթով երկու մեռնող նահատակվող երկու Արցախի զինվորներեն երկու հատ մեր դոնորները եղած են, շատ երդասարտ ցավալի է, բայց աս խեղճ երեխաները, երդասարտները ցանկի մեջ իրենք պատրաստ էին ցանկ բերելու, բայց իրենք իրենց ցանկը զոհեցին մեր հայրենիքը փրկելու համար, so։ Այո։ Ոստիկանությունը, Հայաստանի մեջ ոստիկանությունը 911-ը, Polar University-ի շատ համալսարաններու ուսանողները, եւ ժողովուրդը ընդհանուր։
Ամերիկայի մեջ մենք հայկական զորք չունենք, հայկական ոստիկանություն չունենք, մեր Ամերիկայի մեջ մեր դոնորներն են մեր բաները, ընդհանուր ժողովուրդը, երբեմն մեծ խումբերով, երբեմն փոքր խումբերով, ուրեմն առաք-առաք կերտամ, որպեսի գիտնակ, երբեմն հոս Լոս Անջելեսի մեջ, երբեմն շատ ավելի հերու դեղեր, ուրեմն այս ձևով մենք մինչև հիմա հավաքած ենք ավելի քան 28,000 դոնորներ, 28 երկիրներ է, տարբեր երկիրներ է։ Այսինքն ուր որ հայկական գաղութ է, եւ կամ մենք նախորդ ծրագրած ենք, որ այդ գաղութները այցելենք, կամ էլ երկրորդ պարագան այն է, որ մենք երբ որ տարբեր երկիրներ պիտի երթանք կոնֆրանսների, եւ պետք է որ մասնակցենք այդ կոնֆրանսներին, մենք օգտվում ենք այդ առիթից եւ այդ հայկական շրջանակները մոտենում ենք հայկական շրջանակներին եւ այնտեղ մենք կազմակերպում ենք դոնորագրումներ եւ նաեւ դասախոսություններ։ Ուրեմն անցնիկ երրորդ սյունին, երրորդ սյունը ինչպես քիչ առաջ ուսի նիտագան սյունն է, fundraising-ն է։ Ուրեմն մենք որևէ մեկ կառավարություն չունենք մեր գրնագը, մեր տրամը հավաքենք ժողովուրդեն, որբեսի մեր դոնորները արտանանենք, տայպենք, անալիզենք։ Պետք է ավելացնեմ, որ այս 17 տարվա գործունեությունը մենք ոչ մի օգնություն չենք ստացել, ինչպես Վերջինը մատնանշեց, կառավարությունից, Հայաստանի կառավարությունը անշուշտ մեզի նույնպես օգտակար չի լինում, բայց նրանց օգտակարությունը գալիս է այն հանգամանքից, որ երբ որ մենք ապրանքներ ենք ուղարկում Հայաստան, մեզանից tax չեն առնում։ Այսինքն որպես որովհետև մենք այնտեղ արտանագրված ենք որպես բարոգործական հիմնարկ։ Մենք Ամերիկայում մեր կառավարությունը մեզի չի օգնում, գրանտներ մենք չենք ստանում, եւ նաեւ շատ-շատ կարեւոր է ասել, որ մեր բոլոր գործունեությունը, որ տարվում է Միացյալ Նահանգների մեջ, մենք ոչ մի կերպ administration staff չունենք, այսինքն ոչ մի վարսկալություն չկա մեր մոտ, ամեն մարդ աշխատում է volunteer, իր ժամը տրամադրում է ծրիաբար, եւ դրա համար շատ-շատ դժվար է, որ այսպես միջազգային գործունեությունը այդ մարդուժի վրա հիմնել, բայց մենք շատ հպարտ ենք, որ կարողանում ենք այդ ձևով այնքան դրամ խնայենք, որ Հայաստանի գործունեությունը կարողանանք շատ լավագույն օրեր իրականացնենք եւ մեր միջազգային ստեթուսը պահենք։ Ուրեմն մենք մեր միջոցներ ունենք ծրամ հավաքելու, հասարակներու խումբ ունի, նորեն երթանք մեր նկարներուն, մեր ամենամեծ ծրամահավաքը գլա մեր դարեգան գալային banquet-ին, որ այս տարի օգոստոս 28-ին է լինելու։ Okay, հրամեծ եք։ Գանայև մեր Los Angeles-ի walk-on-ի, երբեմն Los Angeles-ը ընդհանրապես մարտի կհասկանան արդեն, որ Glendale-ի մասին գխոսիմ։ Glendale-ի walk-on-ը 5 տարի է վեր ունինք նաև New England-ի walk-on-ը, Boston-ի մեջ walk-on-ը առաջ բերին եւ բավական հաջող է իրենց walk-on-ը, so walk-on-ներն են։ Գնենք Casino Night դարին 1 անգամ, գնենք Comedy Night դարին 1 անգամ, քանի մի անգամ հրաձենք wine tasting, հուսանք որ շարունակվի այս wine tasting-ը։ Այս տարի ունեցանք նաև Dance Night, Giggles-ի դերերը դրամատրեցին իրենց night club-ը, որպեսի բամ ունենանք, բարի բամ, night club, night օրմ ունենանք։ Գարկմա անցեր, օրինակ համար AAA-ի դարին 1 անգամ golf tournament կնե իրենց հասույթի գեսը մեզի կդրամատրե։ Քանի մի տարի առաջ երկու տարի եդև եդևի Armenian Cyclists Association հոսքեմ ինչև San Diego-ի ֆորկացին, այդ cyclotoni ադեն տրամ հավաքեցին եւ տրամը մեզի դրամատրեցին, շատ հաճելի սիմբոլիկ եւ հաճելի, շատ հաճելի անակնկալ մներ ասի գամեզի։ Գա նաեւ բարձնի վրադություններ, ես կսեմ բարձ սել է, երբեմն մեգը գծնի ծնունդի իբրև նվեր ուդան, աս նվեր գնեն, երբեմն ցավալի in lieu of flowers նվեր գնեն, երբեմն մեգը գգնքվի կամ դարի արթիվ նվեր գնեն։ Ուրեմն մենք ադոր համար ունենք այս բադը, որ հորոնգար հոս ցույց կտամ, մենք կսենք մեր wall of angels, որով իդեվանոք որ մեզի որևէ մեկ ձևով գոգնեն մեր հրեշտակներն են, մեր հրեշտակներն են։ Ուրեմն գարցեմ վերջացուցի աս 4-րդ, 3-րդ սյունը, կանք շատ կարևոր 4-րդ սյունին,
որ մեր աշխատողներն են եւ ինչպես Սիր Ֆրիդա քանի մվարյան առաջ մեր աշխատողները փոլոր ծրիապար volunteer աշխատող գամավոր volunteer-ներ են սկսած մեր board of directors են մենք հայաստանի մեր թիմը լաբորատուարի թիմը վճարովի նորմալ աշխատող մարդիկ են շատ highly specialized ամեն դարի գվերա նորոգեն իրենց կրթությունը աստյուղին մեջ so հայաստանի մեր խումբը ունին ունիկ բավական մեծ volunteer խումբը գամավոր խումբը լոս անջելեսի մեջ բավական զորավոր խումբը բոստոնի մեջ ուրիշ տեղեր ալ ունինք բայց աս երկու տեղերը ամենամեծերն են ամեն մեկ կորց որ գնենք որպեսի տրամավակենք իր յուրահատուկ կոմիտին ունենա օրինակ գալա կոմիտին շատ ակտիվ է արդեն կորցի լծված է դարին մեկ անգամ ամենեն սկիզբը հունվարի շատ սկիզբը մենք ամբողջ խումբով գմիանանք եւ ամբողջ մեր դարվա ծրագիրները գծրակրենք map կնենք այսինքն տեսակ մգորոշենք որ ինչ պիտի ունենք ինչպես պիտի ունենք եւ այլն աս մեր retreat-ն է walkathon-ը իր կոմիտին ունի ինչպես ասի ամեն մեկ կազմակերպորդ իր կոմիտին ունի ասիկա Boston-ի walkathon-ի կոմիտին է recruiter-ները անոնք որ donor-ներ գհավաքեն եւ այլն ասոնք շատ դարին մեկ կամ երկու անգամ շատ լուրջ panic anstin ինչ ասեմ training you head of involvesi kitnan եւ միշտ kitnan որ ինչ կլագոր միշտ դեղյակը լան վերջին նորություններ են եւ ուրեմն գուսեմ ասկե վերջ դալ աս արակ հագիրջ եւ ընդհանուր բացադրության գիտեմ բավական արակ կացինք բայց եթե ժողովուրդը գուզե որևէ մեկ հավելյալ փաներ ունենալ, դերեկություններ ունենալ, գուզեմ տեսնեք, որ մեր գայքեջը ինչ է www.abmdr.am, am-ը ուշադրություն արեք։ Իսկ եթե մեզի որևէ մեկ հարցում ունի, ինչպես Ֆրիդան սկիզբը ասավ, եթե որոշ նյութեր կան, որ ցեզի կհետաքրքրեն, շատ ուրախ կլինենք, եթե մեզի email-ով այդ հարցերը տաք։ Գամատ հարցերը մենք incorporate կնենք, մաս կգազմենք մեր ABAK-ի նյութերուն, հաղորդումներուն, եւ գամ եթե 2-3 փանգավոր քիչ մը երկար ընդլայն բադասխանի բետկունին, այնադեն որոշ փոլոր դրամը կգնանք դրամատրել այդ ծեր հարցումներուն։ Ուրեմն Ֆրիդա, ես ասում ասի վերջացացի։ Ես մեկ քիչ հավելյալ տեղեկություններ կուզեմ փոխանցեմ հատկապես մեր Հայաստանի գործնեության մասին, որտեղ դա մեզ համար արտակարգ պարտանք է արտակարգ ասելով որտեվ 17 տարի է որ երբ որ մենք այս աշխատանքի հիմքը դրեցինք ամենաբարձր մակարդակի վրա մենք աշխատում ենք միջազգային մակարդակներով եւ ունենք եվրոպական իմյունոգենետիկսի European Federation of Immunogenetics-ի լինտեզավորումը license որ ոչ մի երկիր է տարածաշրջանում ունի եւ անշուշտ Հայաստանում միակ մեկը որ ունի մենք ենք եւ դա մեզի այն հնարավորությունն է տալիս որ աշխարի բոլոր transplant center-ների հետ փոխպատվաստման կենտրոնների հետ մենք կարողանանք հավասարը հավասարի հետ աշխատենք եւ մեր գործնություն առաջտանենք դա է այն պատճառներից է որ անցյալ այս տարվա սկզբում մենք ունեցանք երկու դոնորներ, որ կարողացան իրենց ցողունային բջիջները, stem cell-երը նվիրեն, մեկը մեկ հատ հիվանդ էր գտնվում Ավստրալիայի մեջ, որ կարողացավ Հայաստանի դոնորը, մենք ցողունային բջիջները հավաքագրեցինք Հայաստանում եւ այդպես փոխադրեցինք Ավստրալիա եւ կարողացավ փոխպատվաստումը ստանալ Ավստրալիայում։ Եվ երկրորդ հիվանդը գտնվում էր Իսրայելում եւ մեր դոնորը նորից գտնվում էր Հայաստանում եւ նորից ցողունային բջիջները մենք հավաքագրեցինք եւ ուղարկեցինք Իսրայել եւ փառք Աստծո մեր հիվանդները կարողացան այդ առիթը ունենան որ իրենց կյանքը շարունակեն եւ մեր դոնորներն էլ կարողանան այդ այսպես իրական հրեշտակ դարձան եւ կարողացան մեկի կյանքը փրկել մենք այս ուղղությամբ նորից մեր ապագա հաղորդումներում մենք կանդրադառնանք մեր հայաստանյան գործնեության մասին։ Հայաստանյան գործնեությունը մենք սկսեցինք մեր ռեգիստրով,
բայց բարեբախտաբար կարողացանք շատ ավելի տարածել եւ այսօր մենք Հայաստանում ունենք ոչ միայն registry, որ մեր data bank-ն է եւ մեր բոլոր դոնորների տվյալները մեջն է, այլ նաեւ ունենք տրակողքին տարալուծարան, լաբորատորի, որ ինչպես մատնանշեցի, ամենաբարձր մակարդակի DNA molecular typing-ի վրա է հիմնված։ Տրակողքին ունենք harvesting center, որ միակն է նաև Հայաստանում, որ մենք կարողանում ենք հավաքագրենք ցողունային բջիջները, եւ այս վերջերս նաև իրականացրանք պորտալարի արյունը, որ հավաքում ենք հղի կնիկների պորտալարից եւ իրենց ցանկությամբ պահում ենք միջև որ իրենք ուզեն եւ հավանաբար ասված ոչարած, եթե իրենց նորածին երեխան ապագայում պետք ունենա այդ պորտալարի արունը, որտեղ պոլարտ պորտալարի արունը ամենալավ արունն է փոխպատաստում ստանալու համար։ Ուրեմն այս ծավալուն գործնությունը մենք տանում ենք Հայաստանում 17 տարի է եւ պիտի խորին շնորհակալություն հայտնենք հատկապես ձեզի, որ այսքան տարվա ընթացքում մեզի կարողացել եք հովանավորեք, որ մենք կարողանանք այս աշխատանքը իրականացնենք։ Դժբախտաբար մեր ժամը ավարտվում է, բայց մենք նորից պետք է գանք շատ շուտով։ Ես խորին շնորհակալություն պետք է հարցեմ իմ գործընկերոջս Վերջինին, որ այսպես շատ հաջող ձևի կարողացավ բարձրացնել մեր շար դժվարին գործնությունը, եւ ձեզի սերչուն եմ ասում, միջև գալ անգամ։ Սերչուն ձեզ։